Առաջին դրատվականը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ, այս շաբաթ Վրաստանի խորհրդարանը կհաստատի նոր վարչապետին և կառավարությանը, Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլի, հրաժարականից հետո վրացական երազանքի նախկին նախագահ Իրակլի Կոբախիձեն առաջադրվեց վարչապետի թեկնածու։ Ուր է գնում Վրաստանը և ինչ սպասել տարածաշրջանի և Հայաստանի համար, Հայաստանի հետ Վրաստանի բոլորովին վերջերս հաստատած ռազմավարական գործընկերությունն արդյոք կշարունակվի Կոբախիձեի պաշտոնավարման ժամանակ, թե ոչ։ Համենայն դեպս վրացական երազանք կուսակցությունից վարչապետի թեկնածու Իրակլի Կոբախիձեն կառավարության ծրագրի ներկայացման ժամանակ հատուկ նշել է, թե Վրաստանը կշարունակի ջանքեր գործադրել հարավային Կովկասում խաղաղության, համագործակցության և կայունության խթանման համար, ինչպես նաև կպահպանի երկկողմ ռազմավարական հարաբերությունների բարձր մակարդակը Հայաստանի, Թուրքիայի և Ադրբեջանի հետ։ Կապ ենք հաստատել Թբիլիսի, զրուցելու ենք միջազգային հարցերով փորձագետ Գյորգի Թումասյանի հետ։ Պարոն Թումասյան, բարև ձեզ, շնորհակալ եմ մեզ միանալու համար։ Պարոն Թումասյան, եւ այսպես, ինչ սպասել Կոբախիձեի կառավարությունից եւ այս առումով հայ-վրացական հարաբերություններում ինչպիսի փոփոխություններ են հնարավոր, համեցեք։ Բարև ձեզ, ես եմ շնորհակալ։ Կոբախիձեի նշանակում է իհարկե փոփոխությունը ներքաղաքական կյանքում, բայց արտաքին քաղաքականությունում մեծ փոփոխություններ առնվազն այս փուլում չեն ակնկալվում, հատկապես խոսք է գնում Հայաստանի հետ հարաբերություններում, չկա ակնկալիք նրա, որ կլինեն մեծ և կարևոր փոփոխություններ։ Իհարկե խնդիր է այն, որ Հայաստանի պատվիրակությունը ստեղծել է կապեր Վրաստանի իշխանության հետ և փաստացի այդ ուրեմն փաստաթուղթը կնքելուց հետո մի քանի օր անց այդ կառավարությունը չի գործում, դա իհարկե խնդիր է ստեղծում այս պայմանագրի լիակատար ուրեմն զարգացմանը և բոլոր նպատակներին հասնելուն, բայց ես կարծում եմ, որ չնայած այս խոչընդոտների հայ-վրացական հարաբերությունները կշարունակեն զարգանալ։ Գլխավոր վտանգները այս նշանակումից գալիս են այն ուղղությամբ, որ Իրակլի Կոբախիձեն շատ ավելի ուրեմն ավտորիտար համակարգի կողմնակից անձնավորություն է, ինքը ռուսամետ քաղաքականություն է վարել, հենց ինքն էր խորհրդարանի նախագահի ուրեմն աթոռը տրամադրել ռուս կոմունիստ Գավրիլովին, որի պատճառով մեծ ելույթներ էր Վրաստանում 2019 թվականի հունիսին և ստիպեցին Կոբախիձեին լքել իր պաշտոնը։ Մի քանի շաբաթ անց Կոբախիձեն, ինչպես ուրեմն ղեկավարող վրացական երազանք կուսակցության նախագահ, մեկնել էր Չինաստան և Չինաստանի կոմունիստական կուսակցության հետ էր կնքել պայմանագրեր։ Ընդհանուր առմամբ Կոբախիձեն պոլարիզացիայի, ներքին հակամարտության ընդդիմության հետ, հակաեվրոպական և հակաարևմտյան ուրեմն հայտարարություններով է ծանոթ ժողովրդին, ինչը իհարկե շատ նեգատիվ է այն գործընթացում, որը կապված է Վրաստանի Եվրոպական Միության անդամակցության հետ և այն պայմանների կատարման, որը մենք ունենք այն նպատակով, որ Վրաստանը այս տարի բացի կամ բացեր բանակցությունները Եվրոպական Միության հետ։ Իհարկե սա Բիդզինա Իվանիշվիլիի որոշումն է և սա ցույց է տալիս, որ Բիդզինա Իվանիշվիլին, որը հայտարարում է, որ ինքը պատժամիջոցների տակ արդեն, այսպես ուրեմն ինքը ձևավորում խնդիրները, որը իր կապիտալի հետ ստեղծվել էր արևմուտքում, ինքը այս քայլով նաև փորձում է շարունակել իր արևտուրը արևմուտքի հետ, ինչպես նաև ավտորիտար ճամբարի հետ, և այսպես է փորձում բալանսավորել արևմուտք ժողովրդավարություններ և ավտորիտար համակարգների ճամբար։ Ընդհանուր առմամբ ես կասեմ, որ Հայաստանի համար իհարկե սա նեգատիվ է, որովհետև Հայաստանին ձեռնտու է Վրաստանի ավելի պրոարևմտյան և ուրեմն ավելի ժողովրդավարական իշխանություններ Վրաստանում։ Եվ այս տարի Պարոն Թումասյան, թեև դուք նշեցիք, որ ընդհանուր առմամբ շատ մեծ փոփոխություններ չեն լինի, Ղարիբաշվիլի այսպես քաղաքականության շարունակությանը ականատես կլինենք մեծ հաշվով։ Դե ընդհանուր առմամբ 2012 թվականից Բիդզինա Իվանիշվիլի քաղաքականությունն է տեղի ունենում և այդ ժամանակահատվածում տարբեր վարչապետներ փոխվել են, Բիդզինա Իվանիշվիլին վերադառնալով քաղաքականություն հստակ հայտարարեց և ցույց տվեց, որ ամբողջ այս ժամանակահատվածում ինքն էր նշանակում, ինքն էր ուրեմն ուղի տալի բոլոր կառավարություններին, այդ իսկ պատճառով մենք չպետք է
Vorenc այնպես, որ իբրև տարբեր կառավարությունները տարբեր մոտեցումներ ունեին, ընդհանուր առմամբ սա այն ստեղծված իրավիճակում Իվանիշվիլի կողմից քաղաքականությունը փոփոխելու մեթոդ է, բերել նոր իշխանություն, առաջի սրա գլխավոր նպատակը իհարկե ընտրություններում հաղթելն է այս տարվա հոկտեմբերին եւ այս իշխանությունի նոր իշխանությունի եւ վարչապետի նպատակը դա է ներքաղաքական կոնտեքստում, բայց պետք է նշվի, որ Հայաստանի համար այս ընտրություններում ավելի ժողովրդավարական կոնտեքստ Վրաստանում ստեղծել է եւ իշխանությունները ավելի ժողովրդավարական կոալիցիոն խոսքին ձևաչափով, որ լինեն Վրաստանում եւ ավելի մեծ դեր լինի արևմտամետ ուժերի, սա Հայաստանին շատ ավելի օգտակար կլինի իմ կարծիքով։ Պարոն Թոմասյան, արդեն իսկ պարզ է, որ կառավարությունում նախկին նախարարները կշարունակեն պաշտոնավարել բացառությամբ պաշտպանության նախարարի, նրան փոխարինելու է, ինչպես նշվում է, պրոֆեսիոնալ դիվանագետ Իրակլի Չիկովանին։ Ընդհանուր առմամբ փաստորեն նախարարների պորտֆելներում մեծ փոփոխություն տեղի չունեցավ։ Ինչո՞ւ ցես։ Այո, որովհետև գործնականում բան չի փոխվում, այս փոփոխությունի նպատակն է, որ վարչապետը ներբերի նոր մոտեցումներ, Ղարիբաշվիլին պոլարիզացիայի եւ ուրեմն ագրեսիվ ռետորաբանության շատ ակտիվ կողմնակից էր, բայց անհամեմատելի է Կոբախիձեի ակտիվություն այս ուղությամբ ընդդիմության հետ եւ իրան գլխավոր իրան դերը տալը, ուշադրությունը իրակոմ շեղելը, այդ թվում այն կոնտեքստում, ինչը արդեն նշեցի, որ ամբողջ հասարակությունը, ընդդիմական հասարակությունը, ոչ ուրեմն կառավարական ուժի աջակիցները, հենց Կոբախիձեին անձամբ չեն ընկալում, ինչպես Թեկնածու, որովհետև իրան հրաժարականն էին կոնկրետ պահանջում եւ հասանք այդ նպատակին հրաժարականի իր ժամանակ։ Այդ իսկ պատճառով իրան բերելը կոնկրետ քայլ է, որը խնդրահարույց է եւ ստեղծում է լարվածություն ներքաղաքական դաշտում։ Եվ այդտեղից է, որ ընկալում կա, որ սրա նպատակը ոչ թե քաղաքականության լայնածավալ փոփոխություն է, այլ այնպիսի անձնավորություն բերելը, որը կկարողանա այս ընտրությունների համար շատ ավելի ագրեսիվ, ուրեմն արշավ տանի ընդդիմության դեմ։ Պարոն Թոմասյան, արդյոք կառավարության ներկայացրած ծրագրում անդրադարձ կա ազգային փոքրամասնություններին, օրինակ մեր լեզվի, կրթությանը, մշակութային ժառանգության պահպանության հարցերը որքանով են շոշափվում այնտեղ։ Ընդհանուր առմամբ այս հարցերը միշտ կան կառավարության օրակարգում, բայց ցավոք այն իրավիճակում, երբ Վրաստանը ժողովրդավարությունից այլ ավելի հեռանում է եւ չի մոտենում ակտիվորեն ժողովրդավարությանը, վերջի տարիների ընթացքում մենք տեսնում ենք, որ խնդիրները այդ ուղղությամբ աճում են, հատկապես այն կոնտեքստում, որ պետությունը շատ ավելի անվտանգության պրիզմայից է ընկալում փոքրամասնություններին, էթնիկ փոքրամասնություններին, կրոնական փոքրամասնություններին, այլ ոչ թե ուրեմն մարդու իրավունքների կոնտեքստում, եւ սա վրաց հասարակությունում, այդ թվում մարդու իրավունքների պաշտպանների, ուրեմն հասարակական կառույցների կողմից բարձրաձայնված խնդիրներից մեկն է, որովհետեւ իշխանությունները տարբեր այդ թվում փաստաթուղթերում հենց անվտանգության պրիզմայից են փորձում նայել փոքրամասնություններից, ինչը չի համապատասխանում մեր եվրոպական ուղին։ Պարոն Թոմասյան, գանք մեր իրականություն, օրերս հանրային ռադիոյին տված հարցազրույցում վարչապետ Նիկոլ Փաշինյանը անդրադարձել է հարցին, թե ինչու Վրաստանը պաշտպանական ոլորտի խորը հարաբերություններ ունի Ադրբեջանի եւ Թուրքիայի եւ ոչ թե Հայաստանի հետ։ Դիտենք, որից հետո կվերադառնանք։ Մենք անընդհատ ասում ենք Ադրբեջանը ոնց է անցալում, Թուրքիան ոնց է անցալում, իսկ ինչի հարց չենք տալիս Վրաստանը ոնց է անցալում։ Ինչի մենք մեզ հարց չենք տալիս, ինչու Վրաստանը պաշտպանական ոլորտի խորը հարաբերություններ ունի Ադրբեջանի եւ Թուրքիայի եւ ոչ թե Հայաստանի հետ։ Կապ կարող ասա ունենալ այն ուղերձների հետ, որոնք մենք հղել ենք, որոնք մենք դրել ենք մեր բանի հիմքում, մեր պետության հիմքում։ Եվ այսպես, պարոն Թոմասյան, ինչպես եք գնահատում այս հայտարարությունը եւ ըստ ձեզ ինչու։ Առաջի հերթին իհարկե Վրաստանի այս մոտեցումը գալիս է նրանից, որ Վրաստանի տարբեր, ուրեմն,
պետական ինստիտուտները, այդ թվում արտաքին գործերի նախարարությունը եւ ուրիշ պատասխանատու ինստիտուտները միշտ ընկալել են, որ Հայաստանում գտնվող ռուսական ռազմակայանները ուղիղ սպառնալիք են Վրաստանի անկախության, անվտանգության եւ սուվերենության համար, այդ իսկ պատճառով Հայաստանի հետ հարաբերությունները ռազմական ոլորտում չի կարելի զարգացնել եւ դրա փոխարեն պետք է պաշտպանվել պատրաստվել պաշտպանության այն դեպքում, եթե ռուսական զորքերը Հայաստանի տարածքից հարձակվեն Վրաստանի վրա։ Այդ իսկ պատճառով պատասխանը շատ պարզ է, որ տարբեր ճամբարներում լինելու իրավիճակում հնարավոր չէ այդպիսի հարաբերություններ զարգացնել։ Ինչ վերաբերվում է Թուրքիա եւ Ադրբեջանի հետ ռազմական հարաբերությունների զարգացմանը, այդտեղ կոնկրետ լոգիստիկ եւ ուրեմն ռազմավարական հարցեր դրված էներգոռեսուրսների տրանզիտի կոնտեքստում եւ հաշվի առնելով դա, Վրաստանի համար դա ընդունելի ֆորմատ էր, բայց այսօր ստեղծվել է շատ հետաքրքիր իրավիճակ, երբ Հայաստանը եւ Վրաստանը կարան հայտնվել մեկ արտաքին քաղաքական բևեռում, նկատի ունեմ եվրոպական միությունում, եվրոպական միության անդամակցությամբ, եւ այդ իրավիճակում ինչքան էլ ռազմավարական ուրեմն գործընկերություն չլինի Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ, այդ թվում պաշտպանողական ոլորտում, Վրաստանի եւ Հայաստանի հարաբերությունները, եթե մենք միասին լինենք Եվրոպական անդամ եւ միասին լինենք Միացյալ Նահանգների ռազմական դաշնակից, կլինեն ռազմավարական դաշնակցություն։ Մեր նպատակը իհարկե պետք է լինի դրան հասնելը, որովհետեւ միչեւ դրան չենք հասել եւ միչեւ Հայաստանի տարածքում կան ռուսական ռազմակայաններ, Հայաստանը ունի ռազմավարական ուրեմն դաշնակցություն Ռուսաստանի հետ, գուցե ֆորմալ, բայց փաստացի դեռ ունի հապկի անդամ է, Հայաստանի հետ ռազմական հարաբերությունները չեն կարող զարգանալ։ Պարոն Թումասյան, Հայաստանը ինչպիսի արտաքին քաղաքականություն է հիմա վարում, որքանով է փորձում օրինակ դիվերսիֆիկացնել իր արտաքին քաղաքականությունը, անվտանգությունը, եւ այս առումով Վրաստանը ինչ տեղ ունի Հայաստանի հետ համագործակցության շրջանակում, կարծում եք դրանք որքանով են խորացել, որքանով մենք այսօր իսկապես ունենք Վրաստանի հետ ռազմավարական այսպես լուրջ համագործակցություն, եւ ՀԱՊԿ-ի հետ կապված էլ Հայաստանը վերջնականապես այդ դուռը չի փակում։ Ես կգնահատեմ շատ նեգատիվ այն փաստը, որ Հայաստանը շարունակում է այս կոմպլեմենտար քաղաքականությունը տանել, որովհետև ի վերջո այս քաղաքականության հետևանքում Հայաստանը չի ստանում ոչ այն բենեֆիտները, որը պետք է ստանար օգուտը արևմուտքից, լիարժեք, եւ միևնույն ժամանակ խնդիրներ է ստեղծում Ռուսաստանի եւ ավտորիտար ճամբարի հետ։ Հայաստանի արտաքին քաղաքականությունը պետք է կտրուկ փոխվի, հստակեցվի, այդ արտաքին քաղաքականությունը պետք է լինի հիմնված արևմուտքի հետ, Միացյալ Նահանգների եւ Եվրոմիության հետ դաշնակցությամբ։ Վրաստանը այդտեղ զբաղեցնում է կարևորագույն դեր, որովհետեւ Վրաստանն էլ է Եվրոմիության ուղու վրա եւ Եվրոմիության տեխնացուի անդամակցության տեխնացուի կարգավիճակ արդեն ունի, Վրաստանի միջոցով Հայաստանը կկապնովի հենց արևմուտքի հետ, այդ իսկ պատճառով այս սպառնալիքների եւ լուրջ խնդիրների մարտահրավերների իրավիճակում եկել է ժամանակը հայկական կողմը միակողմանի ձևաչափով ավարտի Ռուսաստանի հետ ռազմական պայմանագրերը, դուրս գա ՀԱՊԿ-ից եւ ստիպի ռուսական զորքերին լքեն Հայաստանի Հանրապետության տարածքը, որից հետո Հայաստանը պետք է միանգամից դիմի Միացյալ Նահանգներին, Եվրոմիությանը, այն պատճառով եւ այն նպատակով, որը ստանա անվտանգության երաշխիքներ այդ պետություններից տարբեր ձևերով, եւ այդ երաշխիքների մատակարարելու, ապահովելու գլխավոր ճանապարհը Վրաստանն է, եւ այդ դեպքում Հայաստանի եւ Վրաստանի հանդեպ արևմուտքի հետաքրքրվածությունը կաճի, կդառնա շատ բարձր մակարդակի, եւ այդ իրավիճակում Հայաստանի եւ Վրաստանի հարաբերությունները գքան ռազմավարական դաշնակցության, հենց ինչպես նշեցի, Եվրոմիության եւ Միացյալ Նահանգների կոնտեքստում։ Ես ի վերջո մենք պետք է ընկալենք, որ Մեգրիում է ավարտվում ազատ աշխարհը, Մեգրիում է ավարտվում ժողովրդավարությունը, եւ այդ ժողովրդավարությունը մենք միայնակ պաշտպանել չենք կարող, մենք պետք է պաշտպանենք գլխավոր ժողովրդավար առաջնորդ պետությունների հետ, առաջերտին Միացյալ Նահանգների, Եվրոմիության եւ տարածաշրջանում իհարկե Վրաստանի հետ միասին։ Պարոն Թումասյան, քանի դեռ Հայաստանը ՀԱՊԿ-ի դուռը չի փակել, այս բոլոր քայլերը չի կարող անել, դիմել անմիջապես Միացյալ Նահանգներին, Եվրամիությանը, որովհետև անգամ տեսակետ կա, որ Եվրամիությունն ինքն է ասում Հայաստանին դեռ միշտ ապիր ՀԱՊԿ-ից դուրս գալ։
Voci iharke այս քայլերը չեն կարող լիարժեք կատարվել, որովհետև Հայաստանը այսօր չի կարող խոսքին դիմել Միացյալ Նահանգներին եւ Ֆրանսիային, որ ինչպես ԵԱՀԿ Միսկի խմբի երկու համանախագահ բերեն եւ տեղակայեն եւ ուրեմն հայոց ցեղասպանությունը ճանաչած պետություններ բերեն եւ տեղակայեն Հայաստանի տարածքում ռազմակայաններ։ Չի կարող Հայաստանը դա անել, որովհետև ռուսական ռազմակայաններ կան, Ռուսաստանի հետ պայմանագիր կա եւ ՀԱՊԿ-ի անդամակցություն կա։ Հենց չլինի, Հայաստանը կարա եւ պետք է դիմի այդ երկու պետության առնվազն, որ այդ երկու պետությունը տրամադրի Հայաստանին անվտանգության երաշխիքներ, այդ թվում ես ուզում եմ հիշեցնեմ, որ Հունաստանը նվազեցրեց սպառնալիքները Թուրքիայի կողմից 10 ամերիկյան ռազմակայան տեղադրելով։ Եվ Հայաստանը ունի շատ լուրջ մարտահրավերներ այսօր Ադրբեջանից եւ Թուրքիայից։ Եվ սրա լուծման հարցը հայկական զինված ուժերը կարող է չկարողանան լիարժեք լուծել, ինչը նշանակում է, որ ժողովրդավարությունը տարածաշրջանում պաշտպանելու համար կարա լինի ամենահետաքրքիր եւ ճիշտ ձևաչափը, որ Հայաստանում տեղակայվի ամերիկյան ռազմակայան։ Այդ իսկ պատճառով ռուսական թշնամական զորքերը պետք է լքեն Հայաստանի տարածքը, եւ ես խոչ եմ անում Հայաստանի իշխանություններին, որ միակողմանի ավարտեն պայմանագրերը Ռուսաստանի հետ եւ ռուսական զորքերին ստիպեն լքել Հայաստանի տարածքը։ Այո, իրանք իրանց ցանկությամբ չեն գնա, այդ իսկ պատճառով հայկական կողմը պետք է խաղաղ ճանապարհներով, բայց ստիպի իրանց, ինչպես իր սուվերեն տարածքի լիակատար, ուրեմն սուվերեն, որ լքեն, որովհետև հայ ռուսական զորքերն են խանգարում մեզ այսօր, որ ապահովենք Հայաստանի եւ հայազգի անվտանգությունը, ինչը շատ կենսական եւ անհրաժեշտ հարց է։ Պարոն Թոմասյան, հետաքրքիր է, Հայաստանում հիմա քննարկումներ են նոր սահմանադրության շուրջ։ Ընդհանրապես այս սահմանադրական փոփոխությունների կամ նոր սահմանադրության քննարկումները, ընդհանրապես ինչպես են ընկալվում Հայաստանի սահմաններից դուրս, հատկապես մասնագիտական շրջանակներում, օրինակ նույն Վրաստանում, կա այդպիսի քննարկում, թե ոչ, նկատի ունեմ թե հայկական, թե վրացական նաև շրջանակները, պարոն Թոմասյան, եւ ձեր կարծիքը ընդհանրապես այդ փոփոխությունների, նոր սահմանադրության եւ դրա հիմնավորումների շուրջ։ Վրաստանում այս թեմաների շուրջ քննարկում չկա, բայց ընդհանուր առմամբ կարամ ասեմ, որ միջև Հայաստանը բալանսը չի վերականգնե անվտանգության առումով, մենք շարունակելու ենք կատարել բոլոր պահանջները ադրբեջանական կողմի, եւ սա շատ վտանգավոր իրավիճակ է, որովհետեւ այդ պահանջները երբեք չեն ավարտվի, դա չի սահմանապակվի ոչ սահմանադրությամբ, ոչ Արարատ լեռի հետ կապված եւ ոչ ուրիշ հարցերով։ Այդ իսկ պատճառով մենք պետք է վերականգնենք բալանսը, եւ եթե իզորու չենք մեր ջանքերով վերականգնել բալանսը, որովհետեւ 25 միլիարդանոց Հայաստանի դիմաց կանգնածը 1 տրիլիոնանոց Թուրքիա եւ Ադրբեջանը միասին, այդ թվում 100 միլիոն բնակչությամբ, դա նշանակում է, որ մենք սա կարանք անել միայն օտար առաջերտին Միացյալ Նահանգների միջոցով, եւ սա շատ հնարավոր է, հենց մենք սա անենք, այդ դեպքում անհրաժեշտություն չի լինի, որ Հայաստանը շարունակի կատարի Ադրբեջանի պահանջները, եւ այդ սա նշանակում է, որ հայկական կողմը պետք է սահմանադրության փոփոխության եւ ուրիշ պահանջների կատարման փոխարեն կոնցենտրացվի նրա վրա, թե ինչ քայլեր է պետք անել նրա համար, որ կտրուկ, շտապ եւ շատ կարճ ժամանակահատվածում վերականգնվի բալանսը։ Խոսքին դրա օրինակը կարա լինի այն, ինչ տեղի ա ունեցել Հունաստանի դեպքում։ Միացյալ Նահանգները Հունաստանին F-35-ներ են տրամադրել եւ սրանով ավարտել են փաստացի Թուրքիայի սպառնալիքները, որովհետեւ Թուրքիան ընկալում է, որ կպարտվի, եթե հարձակվի Հունաստանի վրա։ Հայաստանը պետք է ստեղծի այնպիսի իրավիճակ, երբ ուրեմն հակառակորդը կգիտենա, որ հարցակվելու դեպքում կպարտվի, ինչը նշանակում է, որ ամերիկյան ռազմակայանների հարցը պետք է լինի օրակարգում, եւ հայկական կողմը պետք է բարձրաձայնի այս հարցերը։ Հայկական կողմը պետք է քայլեր անի, համարձակ քայլեր անի, ավարտի բոլոր այն ուրեմն խնդիրները, որը այսօր ունի, որ ռուսական զորքերը լքեն ամբողջությամբ Հայաստանը, եւ հայկական կողմը պետք է դիմի արևմուտքին։ Մենք չպետք է ընկալենք, որ մենք պետք է սпасենք արևմուտքի առաջարկություններին, ոչ, հայկական կողմի պատասխանատվությունն է դիմել բոլոր այն պետություններին, ով ճանաչել է հայոց ցեղասպանությունը, որ բոլոր այդ պետությունները օգնեն մեզ անվտանգության համակարգ ստեղծելում, դա տան մեզ անվտանգության երաշխիքներ այն նպատակով, որ արժանապատիվ ապրենք, որովհետև եթե արժանապատիվ քաղաղություն չունենանք, մենք քաղաղություն ընդհանրապես չենք ունենա, եւ ժամանակի հարցը, երբ կհարցակվի Ադրբեջանը մյուս անգամ։
Ստեղության ռազմական էսկալացիայի վտանգը ամենվարքյան կա։ Այո, եւ մենք ապրում ենք այս իրավիճակում եւ շարունակելու ենք ապրել միչեւ մենք չկատարենք մեր գործը, որը նշանակում է, որ ստեղծենք Հայաստանի համար այնպիսի անվտանգություն եւ այնպիսի անվտանգային համակարգ, որ բոլորս հանգիստ լինենք եւ կոնցենտրացվենք նրա վրա, թե ինչպես են կերտում մեր ապագան, նրա փոխարեն, որ ամեն օր եւ ամեն վարքյան սպասենք Ադրբեջանի հարձակմանը։ Կան այս աշխարհում հզոր գերտերություններ, որոնց հետ համեմատ Ադրբեջանը նույնիսկ համեմատելի եւ մոտիկ չի, այդ թվում ոչ էլ Թուրքիան եւ ոչ էլ միասին թուրքական պետությունները, եւ հայկական կողմին իրանք իրանց ձեռը աջակցության տրամադրում են, հայկական կողմը պետք է համարձակ քայլեր անի, եւ ես կոչ եմ անում հայկական Հայաստանի իշխանություններին, չնայել նրա, թե ինչպես հանրությունը կարա ընկալի այս հարցը, որ քննադատություններ կլնեն այս առումով, եւ պետք է համարձակ քայլեր անի այս կոնտեքստում։ Եթե 2018 թվականին լինեին այս համարձակ քայլերը, այնինչ 2020 թվականին տեղի ունեցավ, չէր լինի։ Բայց մենք հիմա ենք տեսնում, որ հիմա միայն հայկական իշխանությունները ասում են, որ փաստորեն սխալվեցին, որ քաղաքականությունը չփոխեցին, եւ միայն հիմա են սկսում հասկանալ, որ Ռուսաստանի հետ փաստորեն պետք էր փոխել արտաքին քաղաքականությունը։ Համարձակ քայլերը պետք է անել նախորոք, եւ եթե հանրությունը, մի մասը հանրության չի ընկալում դրա անհրաժեշտությունը, դա չի նշանակում, որ անգործությունը ավելի ուրեմն օգտակար ճանապարհ է։ Ես կարամ ասեմ, որ անգործությունը Հայաստանի այս դեպքում շատ ավելի վտանգավոր է, քան այն համարձակ քայլերը, որի մասին ես խոսում եմ, որովհետեւ ավելի մեծ սպառնալիքներ կան անգործության դեպքում, հնարավոր չի հաղթել, եթե մենք ոչ մի բան չանենք։ Միայն այն դեպքում է կարելի հաղթել, եթե հայաստանական կողմը հստակ քայլեր անի եւ փորձի արևմուտքի հետ ուրեմն ստեղծի այսպիսի անվտանգության իրավիճակ։ Մենք չգիտենք կստացվի թե չէ, բայց եթե չփորձենք, հաստատ չի ստացվի։ Շնորհակալ եմ պարոն Թումասյան մեզ միանալու համար, իսկ ես հիշեցնեմ, որ կապ էինք հաստատել Թբիլիսի, զրուցում էինք միջազգային հարցերով փորձագետ Գյորգի Թումասյանի հետ։